Շիրակի Հյուսիսում COVID քյուրական բնակավայրում ամենաքիչը 6 ամիս բնակարանները ջերուցելու կարիք կա։ Ցրտերը սկսվելուց առաջ են գյուղում մտածում վառելիքի մասին։ Հիմնական վառելանյութն այստեղ աթարն է, որը ստանալն ու մշակելը բարդ գործընթաց է։ Հեշտ չէ նաև ձմռան ցրտին ամեն օր վառարանը վառել։ Վառված նստված կպեշտի տակի հանենք։ Իրիգունա աթար կոչված վառելիքը պատրաստի վերում ենք, պարում ենք, որ առավոտը շուտ վարենք։ Դե ձմերվա եղանակ է լեռնային գոտի է, լավ էլ ցուրտ է լինում։ Վարդան պապն արդեն օրակարգին սովորել է, տարիներ շարունակ են գյուղում սպասել, որ գազաֆիկացում լինի ու դադարեն աթարով, երբեմն էլ փայտով տակացնել բնակարանները։ Հետո կոկովիցիները հույսը կտրել են ու շարունակել ողջ ամառ վառելիք անբարել։ Տան մաքրությունը, այս պեշկի շատ է կախված, ծուխն է, իրաթոզն է, նստվածքը շատ է ընդթոզի, ծուխն է, դե շնչելը բնականաբար շատ դժվար է, գազն էլ մի հատ կնոկ կա է կամ է վինտիլ է, բացը մեզ վառելու մաքուր պայրատկի կերմի, այս ձմերվա ընթացքում գազը շատ պետք է։ Չարչարանքը քիչ կերնի։ Հիմա վառարանով տուն տակացնելու չարչարանքը շատ է։ Այ եթե գյուղում գազ լիներ, կրկնակի կհեշտանար գյուղացիների գործը։ Տունն էլ տաք ու միևնույն ժամանակ ծխից ու մոխիրից զերծ։ Սովետի ժամանակ Ուգասյանից դիձը Վարդախուրի հետ դուրանով բերեցին կիսատ թողին, երկիրը քանդվավ, այդ տերուբեկնը վերացրին տարան, պես մնաց։ Կուզենք մենք ենք որոշ ժամանակ են կուլտուրական ապրենք, բայց դժվար, այդ չեղնելուց բան է, Քուրջան։ Չլինելու բան է գոկովիցիների կարծիքով, որովհետև գազի մայր խողովակատարը գյուղից 7-8 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում։ Կապույտ վառելիքը գյուղ հասցնել է մեծ գումարների հարց է։ Մոտ բնակավայրը Ամասյան է, որտեղից պետք է գազը բերվի էլի այստեղ։ Բոլոր համայնքներն էլ հարակից տարածքների իրանք է չունեն գազ, դե ինչ մեկ գյուղի համար ծախսերան են ինչ կենտրոնացված կարգով, կարող է ծրագիրը աշխատի և համայնքն էլ ներդրում անելուց հետո բոլոր գազաֆիկաց։ Համայնքների խոշորացման հետ Կոկովիտում մեծ հույսեր են կապում, գուցե մի քանի բնակավայր միասին գազաֆիկացվի, այդ թվում իրենց գյուղը։ Քանի դեռ երազանքի մաքուր վառելիքը գյուղ չի հասել, աթարը շարունակում է մնալ հիմնական տաքացման միջոց։ Տիգրան Հույգուրգինյան, Խանովանիսյան, այսօր։